գործողություն վերահենարել ենք օպերատիվ խումբը գնացելը, այնտեղ ամեն մասնագետը, որը բացատրություն ա վերցրել, եւ այդ ամբողջ միսը գրեթե 9 կիլոգրամ, կամ մի քիչ 9 կիլոգրամից ավելի, ոչնչացել է։ Լավ, ուրիշ գործողություններ, չգիտեմ, նման դեպքեր բացառել հետ կապված կամ դե նման դեպքերը բացառել որպես այդպեսի մեզնից կախված չի, դա պիտի բացառի տնտես վարողը որպես այդպեսի, հա, ինքը պիտի շրջապատը մաքուր, մեկ նկատելու դեպքում բնականաբար պիտի արձագանքենք եւ մեր վերահսկողությունը պարբերական շրջայցերի տեսքով այդպեսի պիտի լինի, որ այդպեսի հնարավորությունները բացառվեն, հա, այսինքն ամենաառաջի բանը որ պիտի լինի, մենք պիտի պարտադրենք բոլոր ուրեմն միս վաճառողների, որ իրենք միսը վաճառեն սառնարանից նախև առաջ, հա, այդպես բաց կախված մսեր չլինեն։ Բնականաբար դա գայթակղություն է բոլոր տեսակի ոչ միայն կենդանիների, նաև մերի եւ այլնի համար։ Այսինքն այդ իրենք նախև առաջ պետք է լինեն սառնարաններում, բայց սառնարաններում չէ, փոքր մասն է։ Դե այդպես պետք է լինեն սառնարանները։ Հա, ինչ որ քարեր ազում են կամ գուցե կարծես։ Բնականաբար այվում են, տեսեք, մենք անընդհատ ենք դա անում։ Իրենց այդ պարբերաբար եւ աշխատանքա տարվում, եւ պարբերաբար իրենց այդ հանդիպում են, այ մինչեւ այդ դեպքի արտնագրվելը, հա, արդեն մենք այսօր առավոտը այդպիսի հրամանեշ տվել ուղղաման տեսչական մարմնի ղեկավարը, որպեսզի բոլոր աշխատակիցներին այդ պասաժն ոնց են դաս տաղավարների, հա, տաղավարների, աշխատողների, նախագործների, միս վաճառողներին հնարավորինս լայն մասը հավաքեն մեզ մոտ եւ իրենք կգան երևի 5 շաբթի օրը, եւ հերթական անգամ իրենք կբացատրեն, թե ինչպես պիտի անեն ու ինչ պիտի չանեն եւ ինչ հնարավոր արդյունքներ դա կարող է ունենալ, ուսած կուղանքներից վերջացրած իրենց գործունեության ծածկման։ Իսկ դուք տվյալներ ունեք, թե քանի տոկոսն է արդեն սառնարաններից վաճառում, քանի տոկոսը դեռ ունի այդպեսի խնդիր եւ դրսում է։ Գիտեք, մենք անցած նախանցած տարվա մեր աշխատանքների արդյունքում կոնկրետ խորենացու, հա, գումի շուկայի շրջանում, հարաբերական ցեղամասի շուկայում կատարած համարյա կարելի ասել 50%-ը անցել են խանութային սառնարանային վիճակի։ Բավականին խիստ այդ աշխատանքը տարվել է եւ հիմա էլ նույն կերպ շարունակվում է։ Հասկանում ենք իրենց, որ գուցե չունեն հնարավորությունները ֆինանսական համակարգի իհարկե պետք է աստիճանաբար բոլորն ասեն, բայց եթե մենք փորձենք խնդիր լուծել կտրուկ գործողություններ անելով, բնականաբար հասկանում եք, որ երկրի քաղաքական վիճակը դա ցույց չի տալու։ Շատ լավ, եւ շրջայցերը ինչ ժամանակ, ինչ ժամանակ։ Շրջայցերը լինում են գրեթե ամիսը 1, 2 ամիսը 1, նայած ինչ կտրված, հիմա տեսեք, բանն ամ եղանակները ոնց որ տականում են, հա, գալիս է ավելի շոկ շրջանը, եւ այդ շրջայցերը շատ ավելի արած կլինեն, ավելի հաճախակի կլինեն։ Շատ լավ, եւ դի հնարավորինս փորձենք վերահսկել։ Եվ այդ միսը պարզապես ոչնչացվել է, թե տնտեսվարողն ինչ որ պատասխանատվություն։ Չէ, տնտեսվարողը ոչ մի բան անել չի կարող։ Այդ չէ, այդ միսը կոնկրետ, այդ միսը, որը ֆիզիկա ուտում է, այդ միսը ոչնչացվում է։